թե ինչի մասին խոսում ենք, մենք փնտրում ենք, ընտրում ենք մի հատ գործիք ձևակերպի, որ այդ գործիքով մենք կարողանանք բոլոր հարցերի լուծումները կամ ստանանք, կամ այդ գործիքով մենք խոչընդոտենք, կամ այդ գործիքով մենք գոնե մի քիչ, որ ասում է, այս իրավիճակում կանգնեցնենք այդ շարունակական այդ պետության, պետական մակարդակով իրանց կողմից իրականացող բոլոր այդ, ես չգիտեմ ինչ բառեր արդեն օգտագործեք, ամեն ինչ օգտագործել եք։ Ունենք մի հատ լուրջ հիմք, լուրջ ցավալի հիմք, դա Արցախն է։ Սրանց Արցախը, սրանք Արցախից սարսափում են իրոք։ Արցախի հարցը, որտեղ մենք բարձրաձայնում ենք, սրանց համար վտանգավոր բան է։ Խոսք իրենք ինչքանում են, այս Արցախի կործանումից հետո է սկսել արդեն հարձակվել տարբեր այդ ուղղությունների վրա։ Եթե Արցախի հարցը մենք միշտ վառ պահենք, առաջնային պահենք, օրակարգում պահենք, էդ էլ կլինի մեր կողմից այն հակահարվածը բոլոր ուղղության վրա, սրանք չեն էլ հասցնի հաջորդ մտածված, պլանավորած իրենց այդ գործողությունը իրականացնել։ Ես առաջարկում եմ բոլոր հարթակներում, բոլոր հարցերի մեջ միշտ ներգրավի Արցախը, Արցախը, որովհետև դա եղել է, նորից եմ կրկնում, պետական մակարդակով դավաճանություն, պետական մակարդակով հանցագործություն իրականացում։ Բերեք մեկ այդ բանը վերցնենք որպես ամեն տեղ հիմք, մեկ էլ սրանով միշտ հարվածենք, սրանց աչքերը միշտ սանկ այդ բանով, այդ խոսքի այդ ուղղությամբ աշխատանքներ իրականացնենք, որ զուգահեռ բոլոր մեր բանալ, մեր մեջբերումները մենք կարողանանք զուգահեռ դա տանենք։ Սրանք շատ դենց, գիտեք, կատարելագործված սրանք մաշյունիկներ են։ Սրանք ինչ անում են, բայց հետևանքները ուրիշ տեղի վրա է հարվածը գնում։ Ուրիշ բան են խոսում, ուրիշ բան են ներկայացնում, բայց հարվածը ուրիշ տեղի վրա է գնում։ Մենք էլ բերենք, տես մի հատ ձևակերպենք, տես մի հատ բան, գործիք, մեխանիզմ, որ մի գոյության վրա մենք իրանց ցավալի, որ միշտ աչքները կոխենք Արցախի մասին, իրանց դավաճանած, իրանց այն գործողություններ, այն պատասխանատվությունը, որ իրանք չեն իրականացրել, բայց զուգահեռ էլ տանենք մեր բոլոր այդ քննարկումներին խոսքի այդ հարցերի կարևորությունը կամ այս մեկը մյուսը։ Իմ առաջարկս խոսքի ի գիտություն նորից ասեմ, որ կարող է խոսքի այսօր այդ բանը չենք քննարկում, բայց ես գիտեմ, թե դա միայնակ բանն է, որ մենք սրանց խեղդած, ճնշած կարանց պահենք, որ Արցախի հիմնախնդիր, Արցախի օրակարգ, Արցախի հետո ընդհանուր հանրային ուշադրության համար էլ ով ենք մենք խոսքի, որ այդ էությունը ինքը դառնա որպես իրական մենք ով ենք, ես գիտեմ, դե մենք հանրային մեծ ուշադրության կենտրոնի տակ պիտի լինենք կարևոր առաջնային հարցերի հետ կապված։ Եթե մենք մի հարցը մոռացության ենք տալիս, Արցախը մոռացության տվեցինք, սկսեց ծագել Սյունիքի հարցը։ Սյունիքի հարցը եթե մոռացության ենք տալիս, ուրիշ հարց է ծագում։ Բայց այն իմաստով, որ նոր մեր գործընկերոջը ասեց, խոսելով, քննարկելով դա չբավարարվենք, ես ձեր հետ համաձայն եմ, որովհետև հանրությունը մենք որպես հանրային խոսքի ներկայացնող, խոսող, շփվող ժողովուրդ հետ, ժողովուրդը ուզում է տեսնի մեր մեջ մենք ինչի ենք պատրաստ, անձամբ նախաձեռնողները, անձամբ առաջարկողները, անձամբ քննարկողները, մենք ինչի ենք պատրաստ։ Ու ես ձեզ վստահեցնեմ, մեջ հանրային մենք աջակցություն կստանանք, եթե ամեն մեկս մեր կողմից մասնակից լինենք կամ գործողությունների մեջ։ Վախելու բան չկա։ Նոր դուք ասեցիք, որ Նկատի ունեցեք, որ Հա, կներեք, ես ավարտեմ, որովհետև ես միտքս նոր որ դուք ասեցիք, որ հատ-հատ մեկ-մեկ գալու են, բռնելու են էս մեկը, մյուսը, դա արդեն որ սկսել են արդեն բռնել, այն ժամանակվանից է դա բան եղել։ Ես գիտեմ, թե մենք չպիտի սպասենք, որ հատ-հատ մեզ կան բռնեն, այլ մենք պիտի անենք, որ հատ-հատ իրենց բռնեն։